Կաշխզլայի, որտեղ ստեղ լիքը քաղաքացիներ բերման են։ Հիմա չեմ կարող, Պարոն Հակոբյան։ Հա, անցեք այն կողմ ասում եմ։ Ես ես հարցնում եմ ինչի համար են։ Հիմա չեմ կարող ասել։ Այսինքն առանց պարզելու դուք Պարոն Հակոբյան, ինչու է Մի րոպե, հանգիստ։ Փողոցից դուրս եկեք։ Փողոցում երբ Պարոն Փողոցից Հակոբյան, դուրս ինչու եկեք։ այսքան շատ Հա։ ոստիկանական ուժ կիրառվել։ Հասարակական կարգի պահպանության Բայց ով է հասարակական կարգ խախտում։ Մենք հասարակական կարգի պահպանության համար ենք։ Դուք տեղեկություն ունեք, որ պետք է հասարակական կարգը Այո։ խախտվի։ Ինչ տեղեկություն Ոնց ունեք։ մի րոպե։ Լսում եմ, սպաս։ Բան ասեմ, էլի ձեզ առանձին։ Էդ էլ նոր ձև է, այդ ձևերին էլ ենք տիրապետում, ոնց են հեռացնում։ Մի արեք։ Իջի բեմից։ Բեմում դուք եք գտնվում։ Բեմում դուք եք գտնվում։ Եթե մի հատ էլ դուք ստեղ ձեր լիազորությունից մեկին անձնական վիրավորանք հասցրեցիք, դուք ես իմ ղեկավարին բան եմ զեկուցում, դուք ինձ ձեռ եք առնում։ Ձեռ առնելու ինչ տեսաք։ Մեջքով, մեջքով։ Ես փորձում եմ։ Ասում է բերման են ենթարկել Միքայել Սրբազանի եղբորը։ Երբ է։